Ուրենի գալիքներ, արգաժան մեծ ասակներ նրան հատիկը շանադրում է և ևս մեկ դեմյուտանտ։ Դեմյուտանտը մխիթար սևաստացի կրնդա համալիրն է, կամ ինչպես ժոր ուրդնասում դրեյանի դրվոցը մնդեր կարումանը։ Ձեր արջև հանդեսկելա ծամացրիքների թատրոնը, որը ստեղծվել է 2007 թվականին կրտսեր դասարանների երեխաների նախաձեռնությամբ։ Ծափարենք այդ երեխաներին։ Ասում նաև, որ երեխաները ոչ միայն խաղում են, այլ նաև գրում են սցենարները, ձևավորում են բեմը, հագուստները, այսինքն դրանք մասնակցում են թատերական ներկայացման ստեղծման բոլոր պրոցեսներին։ Այսօր ձեզ սպասում է երեք անակնկալ, այսպես ասեմ, որտեղ բացի ներկայացումից երեխաները կցուցադրեն իրենց ստեղծած մուլտֆիլմերը և վերջում մանրապատումներ թատրոնի գեղարվեստական ղեկավարն է Լուսինե Փաշայանը։ Եվ այսպես մխիթար սևաստացու ներթահամարից նրան հատիկը ես մորացա ասել, որ երեխաները ձեզ համար կթաղան Լուիս Քերոլի Ալիսը հրաշքների աշխարում հեքիաթը։ Ես իմ ման իշտում եմ։
ուզը, դա քեզ համար է մի և դույդը։ Այսօր ամսի քանիս, ե? Այսօր? Այո։ Oh!